Վանաձորը կունենա հիվանդությունների կանխարգելման և վերահսկման լորումարզային նոր կենտրոն հագեցած ժամանակակից տեխնիկայով, մինչ այդ քննարկումները հանրային հարթակում են սեսմակայունությունից մինչև թափոնների հեռացում մոլորակի անդրադարձը։ Պտղի սեռի խտրական ընտրության դեմ պայքարը շարունակվում է, շատ փոքր, բայց տրական տեղաշարժ արդեն նկատելի է։ Ընտրական մոդելի փոփոխություն խոշոր քաղաքներում ինչ է իրենից ենթադրում այս ամենը և ինչ սպասել։ Եվ մոլորակում կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է օրվա շնորհավորանքը Թամարա Սաղաթելյանից, օրվա հերոսուհին Ալավերդուց Անահիտ Ավետյան։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորը կունենա հիվանդությունների կանխարգելման և վերահսկման լորումարզային նոր կենտրոն հագեցած ժամանակակից տեխնիկայով, մինչ այդ քննարկումները հանրային հարթակում են։ Սեսմակայունությունից մինչև թափոնների հեռացում մոլորակի անդրադարձը ներկայացնում է Անի Հարությունյանը։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի նոր մասնաշենքի շինարարական աշխատանքները Վանաձորի Բաթումի փողոցում սկսվել են մարտի 1-ից։ Ամերիկայի կառավարության ֆինանսավորմամբ իրականացվող ծրագրի նախագծային ձեռնարկության կազմակերպիչ Հրաչ Ավարդանյանը հավաստիացնում է, մարզային լաբորատորիան հագեցած կլինի ժամանակակից տեխնոլոգիաներով և հնարավորություն կտա մի շարք հետազոտություններ իրականացնել հենց տեղում։ Այս լաբորատորիաներում մարդու առողջության և հողի, ջրի, օդի մեջ հնարավոր վարակների, վիրուսների տեստավորման խնդիր ունի մեր լաբորատորիան։ Տեխնիկական հագեցվածությունը լինելու է այսօրվա միջազգային մակարդակի լավագույն սարքավորումներով։ Առողջապահության համակարգի 5 մարզային և 1 գլխավոր լաբորատորիաների կառուցման շուրջ հանրային քննարկումներ են տեղի ունեցել Կապանում, Մարտունիում, նաև Վանաձորում։ Այստեղ խոսվեց շենքի կառուցման հնարավոր դրական և բացասական հետևանքների մասին, շենքի սեյսմակայունության ապահովման, շինարարական աղբի և քիմիական թափոնների տեղափոխման պարտավորությունների և այլնի մասին։ Շենքը կլինի եռահարկ, առաջին հարկը կսպասարկի քաղաքացիներին, երկրորդ հարկում կլինեն լաբորատորիաներ, իսկ երրորդ հարկում գրասենյակներ։ Շինարարական աշխատանքները կշարունակվեն մինչև 2017 թվականի ապրիլի 1-ը։ Անի Հարությունյան, Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, պտղի սեռի խտրական ընտրության դեմ պայքարը լորումարզում շարունակվում է, շատ փոքր, բայց դրական տեղաշարժ արդեն նկատելի է։ Մանրամասնում է Հերմինե Յավրյանը։ Քաղաքացիական ակտիվ խմբերի հետ աշխատելու նպատակով պտղի սեռի խտրական ընտրության դեմ պայքարի ծրագրի ներկայացուցիչները կրկին Վանաձորում էին։ Օրակարգում կրկին նույն մտահոգիչ հարցներ դեռևս չծնված ու այսպես էլ լույս աշխարհ չեկող աղջիկ երեխաների ծնվելու ու ապրելու հնարավորությունները մեծացնելու անհրաժեշտությունը։ Ծրագրի նպատակն է Հայաստանում նվազեցնել պտղի սեռով պայմանավորված բաղաժամ ընդհատումները և նպաստել կնոջների բարձրացմանը հասարակության մեջ։ Մեր նպատակն է ոչ թե արգելել, ոչ թե պարսավել, այլ ուղղակի հասարակության մեջ փոխել իրենց մտածելակերպը, կարծրատիպը։ Մեզանում շատերը դեռևս շարունակում են մտածել, որ օջախի ծուխը միայն արուզ ավակի միջոցով է հնարավոր վարպահել և հղիության արհեստական ընդհատման միջոցով կասեցնում են աղջիկ երեխաների ծնունդը։ Հենց այսպես էլ տարեկան 1400 աղջիկ և ապագա մայր Հայաստանում զրկվում է կյանքի իրավունքից, երևույթը ավելի քան մտահոգիչ է։ Աշխարհում առաջատարը Չինաստանն է, 100 աղջիկատիմաց ծնվում է 118 տղա, բայց Հայաստանի մարզերում տարբեր ցուցիչներ են։ Օրինակ, եթե Սյունիքում 100 աղջիկատիմաց ծնվում է 111 տղա, Գեղարքունիքի և Արագածոտնի մարզում սարսափելի ցուցանիշ է, 100 աղջիկատիմաց ծնվում է 124 տղա, այսինքն ավելին քան աշխարհում առաջատար Չինաստանը։ Իսկ ավելի սարսափեցնող փաստը երրորդ երեխայի ծնունդն է, որտեղ սելեկցիան ուղղակի այսպես աչքի է զարնում, 100 աղջիկատիմաց ծնվում է 160 տղա։ Հանդիպման ընթացքում խոսվեց պտղի սեռի խտրական ընտրության բացասական հետևանքների մասին, ցուցադրվեց ֆիլմ, ներկայացվեցին ձեռնարկված քայլերը, խոսվեց հասարակության մոդելի և սեռային կազմի վերաբերյալ երևույթի արդյունքներն արդեն ակնհայտ երևում են առաջին դասարանցիների շրջանում, նշեցին սեմինարավարները, երբ դասարանում մոտ 2 տասնյակ տղաներին զուգահեռ սովորում են ամենը մի քանի աղջիկ, դասարանն ավելի դժվար կառավարելի ու ագրեսիվ է դառնում, երևույթի զարգացումը շարունակվում է նաև հաջորդ սերնդի դեպքում։ Եվրոմիության կողմից ֆինանսավորվող և կոնսորցիումային 4 կազմակերպությունների միջոցով իրականացվող այս ծրագրի, ինչպես նաև առողջապահության նախարարության կողմից ձեռնարկված գործողությունների արդյունքում ամենախոցելի մարզում փոքրիկ, բայց դրական տեղաշարժ է գրանցվել։ 64 տղա, 66 աղջիկ։ Այսինքն աղջիկներ ավելի շատ են ծնվել Գեղարքունիքի մարզում փետրվար ամսին, մեկ ամսվա տվյալ, այդքան շատ չեմ կարող ասել ուրախացնող է, բայց
Ծրագրում ընդգրկված 25 քաղաքներում դրական տեղաշարժի ծրագրի ներկայացուցիչները ևս սպասում են։ Հուսով են սպասվող արդյունքները երկար սպասել չեն տա։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այլ թեմաներից, ընտրական մոդելի փոփոխություն խոշոր քաղաքներում ինչ է իրենից ենթադրում այս ամենը և ինչ սպասել, պարզել է իմ գործընկերը։ Շարունակում ենք լսել մարտի 3-ի շրջանառության մեջ դրված ընտրական օրենսգրքի նոր նախագծի շուրջ ծավալվող կարծիքները։ Ոմանք նախագծի հետ կապում են իրենց հավակնությունները, ոմանք էլ դեռ հստակ պատկերացում չունեն և միայն ցանկություններն են բարձրաձայնում, սակայն ինչ է այն իրականում իրենից ներկայացնում։ Ընտրական նոր օրենսգիրքը ես համարում եմ, որ բավականին բարդ է և արդեն այս կարճ ժամանակում ինչ շրջանառության մեջ է դրվել, յուրօրինակ առասպելի է վերածվել։ Ընտրական օրենսգիրքը անվանում եմ համամեծամասնական, այսինքն համամասնականը միացրել ենք մեծամասնականին, ստացել ենք մի հատ հիբրիդ, որը համամեծամասնական է։ Ընտրական օրենսգրքի 105-րդ հոդվածը սահմանում է, որ 70,000 և ավելի ընտրողներ ունեցող համայնքների ավականին պետք է բաղկացած լինի 33 ավականիներից։ Սա նշանակում է, որ անկախ ժողովրդագրական ցուցանիշներից ու հոսքերից 2016 թվականի աշնանը ընտրողների քանակը ճշտումից հետո Վանաձորում ամեն գնով պետք է ապահովի 70,000-ի չափ։ Կարծում եմ, որ պետք է հստակ նշվեր, որ կոնկրետ Գյումրիի և Վանաձորինը, որովհետև վաղ ով գիտի մի քանի տարի հետո ինչպես կփոխվի բնակչության կազմը, քանակը, և արդյոք մենք միշտ կարող ենք ապահովել 70,000-ը։ Ստացվում է, որ կուսակցությունները և դաշինքները կարող են ներկայացնել ավականու թեկնածուներ ոչ պակաս քան 15-ը և ոչ ավելի քան 99-ը, այսինքն ավականու անդամների եռապատիկը։ Իսկ եթե հաշվի առնելու լինենք ընտրություններին մասնակցել ցանկացող կուսակցությունների և դաշինքների թիվը, ապա ստացվում է 300-ից ավելի թեկնածու։ Մի քիչ քաոսային իրավիճակ ելնելու և բարդ ելնելու ընտրողի համար։ Օրենքի նախագծի կրկնեմ, 125-րդ հոդվածը ասում է, որ ավականո անդամի թեկնածու կարող են առաջադրել անմարդի կամ այն մարդը, ով առնվազն 6 ամիս առաջ հաշվառում է անցել տվյալ քաղաքում, կոնկրետ Վանաձորում, այսինքն սա նշանակում է, որ Երևանից յուրաքանչյուր որևէ մարդ, որ ցանկանա, կարող է գալ ապրիլ ամսին այստեղ հաշվառվել և աշունը լրիվ օրենքի հիման վրա առաջադրվել ավականո անդամի թեկնածու։ Թե որքանով է սա ճիշտ, ինչու հենց 6 ամիս, ինչու ոչ թե 1 տարի կամ 3 ամիս, այսինքն թիվը չի հիմնավորվում, էլ օրինակ ես համարում եմ սա էմպիրիկ թիվը, այսինքն 6 ամսում հնարավոր է գալ և պատկերացում կազմել քաղաքի կյանքում, այսինքն և պատասխանություն վերցնել իր վրա համայնքի խնդիրներ լուծելու համար, մի քիչ աբսուրդային բան կա, էլի։ Հաջորդ առանձնահատկությունը, թեկնածուների ցուցակում անկուսակցականների քանակը չի կարող գերազանցել ցուցակային քանակի 30%-ը։ Այստեղ նաև կենդերային համամասնության հարց է դրվում, որի խախտման դեպքում տվյալ սեռին տրված ձայները համարվում են առոչինչ։ Օրենքը պահանջում է, ասում է, յուրաքանչյուր կուսակցությունների կամ կուսակցությունների դաշինքի մեջ առնվազն ցուցակային երկրորդ համարից 6-ը, այնուհետև 6-ից 11-ը, այսինքն երկրորդից հետո յուրաքանչյուր 5 ցուցակային համարի մեջ առնվազն 1 կին պետք է լինի։ Եթե սենց ընդհանուր թվով նայենք, ապա մինիմումը դա գալիս է 10 կին պետք է, կին թեկնածու պետք է ունենալ, որ ընդգրկվի ցուցակում, չէ՞։ Տեսեք ինչ ասեմ, յուրաքանչյուր սեռը չի կարող գերազանցել 80%-ը ցուցակի։ Չի ասեմ առական եվիք, ասպան յուրականչուր սերը չի կարող գերազանցել, առնվազն 20% նշանակում է, մի սերը պետի լինի 80% մի սերը։ Սա ես հասկանում եմ, որ մենք եվրոպական չապանուշներին փորձել ենք օրենքը, որպեսի ավելի լավ ընդունվի, բայց ամեն դեպքում բարդություն կա սրա մեջ։ Հիմա, քանի որ տեսականորեն մինչև 99-ը կարան առաջադրեն, նո 50 կամ այն, այդպքում իհարկե կուսակցությունները ես գենդերային հավասարության բանով կին թեկնածուների խնդիր ունեն։ Հասկանում եմ, որ այն կուսակցությունը, որը պետական համակարգում ազդեցություն ունի, դպրոցի տնօրեններ և այլն, և այլն, և այլն, այստեղ առավելություն կարող ունենալ, որովհետև հանրային ճանաչման համար առնվազն ինչ-որ մի հիմնարկության մեջ պիտի երևաս, չէ, այնպես չի լի, որ տնային տնտեսություն, տնային տնտեսուհին հանրային ճանաչում ունենա, այսինքն այստեղ էլ խնդիր ունեն կուսակցությունները, հեշտ չի, ես կարծում, դա դրամա այլ կուսակցություններ են։ Վանաձորի ավականու ընտրություններում կուսակցությունների և դաշինքների համար սահմանված է անցողիկ շեմ, կուսակցությունների համար կողմ քվեարկած ընտրողների ընդհանուր թվի 6%-ը, դաշինքների համար 8%-ը։ Այստեղ Էլեստե Դիքովսեփյանի սկսվում է առասպելների մասը։ Նա իր խոսքում նշում է, որ կուսակցության կողմից առաջադրվող պոտենցիալ թեկնածուները կարծում են, որ իրենց ընտրողների ձայների հաշվին կարող են առաջ անցնել, սակայն քվեաթերթիկներում գրվելու է միայն կուսակցությունների և դաշինքների ավականու անդամության թեկնածուների ցուցակների միայն առաջին 3 թեկնածուների անունները, ցուցակային մնացյալ թեկնածուների անունները
Ուսանողները ընտրողն ընտրելու պահին չի տեսնելու։ Սա նշանակում է, որ կուսակցությունների եւ դաշինքների ավականու տեխնատուների ցուցակներում երրորդից հետո անհատների ռեյտինգը որոշվելու է ոչ թե ընտրողի միջոցով, այլ ներկուսակցական ինտրիգների արդյունքում։ Նա, ով ընդհանրենք ընտրական ցուցակում 7-րդն է տվյալ կուսակցական ավականու անդամին, եւ նա նույնիսկ ավելի շատ ձայներ, եթե հավաքած լինի տեսականորեն, քան առաջի համարը, դա ոչ միտեղ չի երևալու։ Որտեվ քվեաթերթիկը նման բան չկա։ Ինչքան ձայն ասել, դա չի, որտեվ ձայները գնում է կուսակցության քվեաթերթիկին եւ 3 առաջի անձերին։ Սա միանշանակ, այսինքն այդ սա արդեն կուսակցության ներինտրինգային խնդիր է, թե ինքը կուսակցության մեջ որ ցուցակում որ երրորդը կլինի։ Այսինքն եթե դրա կուսակցությունը հասնում է 8 մանդատ, ես 9-րդն եմ, ես չեմ ընտրվում։ Կապ միանշանակ, այսինքն ներկուսակցական ինտրիգային բյուրոկրատական պայքարի խնդիր կա, թե ազգային ժողովի պատգամավորների պարագայում դա այդպես չի։ Ամեն մի տեխնատու հստակ կարա տեսնի, թե իրեն քանի քաղաքացի է քվեարկել կուսակցության հետ։ Այստեղ ավականի անդամը դա չի կարա տեսնի կամ իմանա որևէ կերպ։ Դրա համար այս առասպելը ավելի լավ է քիչ քննարկեն մեր հանրության մեջ, այդպեսի բան չկա։ Իսկ ինչպես են բաշխվելու ավականու անդամների մանդատները, կամ արդյոք ընտրական նոր նախագիծը սահմանում է համայնքի ղեկավարի քվեարկը, պարզաբանում է Էդիկ Հովսեփյանը։ Այստեղ մի շատ հետաքրքիր եւ ինչ որ տեղ կասեի խորամանկ բան կա։ Անցումային դրույքներում նախատեսված է նախապատվության քվեարկ հասկացություն, որ եթե չի գրած կոնկրետ ցա ում համար է ներգրաված, այսինքն այս նախապատվության քվեարկը, որ մենք կոնկրետ նախագծում մտցված է անցումային դրույթում, ինչի համար է, որ չի գրած, հասկանալի չի։ Պարզ, բայց ենթադրում ես, որ սա կամ վարչապետի ընտրության համար է, կամ ազգային ժողովի նախագահ, կամ չեմ բացառում Վանաձորի եւ Երևանի եւ նաեւ Գյումրիի համար, որովհետեւ կարող է օրենքը ընդամենը մտող գրեն, որ Գյումրիի եւ Վանաձորի քաղաքապետերը, համայնքի ղեկավարները ընտրվում են ավականի կողմից նախապատվության քվեարկով, վերջ։ Այսինքն այս քվեարկը պիտի օգտագործի։ Այս նախապատվությունը բավականին բարդ է, 10 քայլերից, հա, իր մեջ եւ բարդ մաթեմատիկա պարունակեմ եւ տարբեր բաներ եւ գեդերային, այսինքն 10 քայլ բավականին բարդ է։ Բայց հետաքրքիրը ի՞նչ է։ Եթե ավականո անդամների տեխնատուները, որոնք քվեարկում են տեղամասերում, չեն կարող իմանալ իրենց կոնկրետ ինչքան է քվեարկել իրենց քվեարկության ձայները, ապա տվյալ պարագայում կարող են իմանալ, թե իրենց ինչպես են ռեյտինգավորում, որովհետև քվեաթերթիկների վրա նշված է լինելու դիմացը, թիվ պիտի նշվի 1 2 3 4 5, ասենք ինչքան որ թեն, որ այսինքն ես քվեարկող տվյալ մարդկանց, որին որ դիրքով է դնում, 1-ը ամենաբարձրն է, ընդունենք, կամ եւ այլն, կամ կարան հակառակնել բանան, 0 անգամ կա։ Հիմա հետո սկսում են թվերի գումար, այսինքն առաջ ես վարձեցի 1-ը ամենաբարձրն է, այդ ռեյտինգը, այդ մեզ թվաց, թե եթե 1 դնենք, ուրեմն ամենաբարձրն է, բայց հետո օրենքը հաջորդ քայլերը ասում է, որ սկսում ենք դրանց բաները թվերը գումարել իրար, եւ ում ամենամեծն է, այսինքն ստացվեց, որ հիմա էլ կարող է հակառակը լինի, չէ՞։ Այս շատ բարդ, 10 քայլ, ես ասում եմ 20 անգամ կարող է, ես ավելի տարիքս արդեն առելա, լավ չեմ հասկանում, բայց ես մի քանի անգամ կարդացի եւ հասկացա, որ նա ով պետք է քվեարկի կամ ով պետք է քվեարկությունը կազմակերպի, բավականին բարդ է, ոչ մի տեղ չկա համայնքի ղեկավարի ընտրակարգ Վանաձոր եւ Գյումրիի համար։ Մենք ասում ենք Երևան, մարդիկ առաջ Երևանի նման, Երևանինը գրված է Երևանի համար։ Այ երբ որ կգրվի նաև Վանաձորը, ես քնցնակ կասեմ, որ դա նաև, թե չէ այդպես ենթադրելով չի։ Առայժմ այս ընտրական նախագծի մեջ չկա, թե ինչպես է ընտրվում համայնքի ղեկավարը։ Սա մնալու է մեծագույն ինտրիգ։ Պաշտոնյան իր խոսքում նշեց նաև ընտրությունների ընթացքում բազմակի քվեարկությունը կանխելու համար նախատեսված սարքերի պատճառով հնարավոր շփոթի առաջացման եւ հետագա պարտավորությունների վտանգի մասին։ Առաջ անգամ եք քվեարկ և սարքը հանկարծ տեխնիկապես սխալվեց ու ձեզ կարմիր լույս վառեց, չէ՞։ Բայց դուք իրականում պիտի կանաչ լինեք, տեխնիկական թերություն ունի, չէ՞, հնարավոր չէ յուրաքանչյուր սարքը։ Սա ինչ անշնգում, որ ձեր նկատմամբ պետք է քրեական հետապնդում իրականացվի, անմիջապես ոստիկանությունը պետք է կանչի, ձեզ մեղադրանք առաջադրվի որպես կրկնակի քվեարկություն փորձ անողի, չէ՞, սարքը ցույց է տվել։ Դու մինչև դատական պրոցեսներով արդարանաց ցույց տաս, որ դա տեխնիկական սխալ է, քեզ չեն թողելու քվեարկել։
ինչ ստացած որ քվերկցանը քվերկցանը իրանց համանդրական խախտվեց չէ քեզ թող չտվեցին քվերկել հետո ինչ որ դու հետո արդարացի Ընդրական օրենսգրքի նոր նախագիծը դեռևս շրջանառության մեջ է ուստի սպասվում են նաև փոփոխություններ մենք կհետևենք զարգացումների ընթացքին Հերմինե Յավրյան Համլետ Պապանյան մոլորակ Այժմ 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է Վաչե Մատինյանը Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Մարզային Փրկարարական Վարչության Ճգնաժամային Կառավարման Կենտրոնում, այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Էլինա Անդրեասյանի հետ։ Կներկասեք, քանի հեռախոսազանգ եք ստացել այսօրվա ընթացքում։ Այսօրվա 911 ծառայության հերթապահության ընթացքում գրանցվել է թվով 70 հեռախոսազանգ։ Որ դեպքեր են սպասարկվել եւ որտեղ, որ համայնքներում։ Համայնքներում դեպքեր որպես այդպիսիք չեն գրանցվել, գրանցվել է Մեկրդեի Կանջվանաձոր քաղաքում, Լոռու Մարզպետարանի ետնամասում գտնվող փոքր պուրակում։ Քանի մարտական հաշվարկ է մեկնել եւ հրդեհը երբ է չեզոքացվել։ Դեպքի վայր մեկնել է մեկ մարտական հաշվարկ, հրդեհը մարվել է 10:01 րոպեին։ Իսկ եղանակ առաջիկայում մարզում ինչպեսին է լինելու։ Մարզում առաջիկայում սպասվում է անբարենպաստ եղանակ։ Հիմնական մարտակարգ իրավիճակների նախարարության հիդրոթերապևտաբանական կայանից տեղեկացրել են, որ սպասվում է ձյունախառն եղանակ։ Շնորհակալություն հիշեցնեմ իմ զրուցակիցներ Էլինա Անդրեասյանին 911 օրագնի համար այսօր այսքանը։ Եվ մոլորակում կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է օրվա շնորհավորանքը Թամարա Սաղաթելյանից, օրվա հերոսուհին Ալավերդու Ծանահիտ Ավետյան, սպասվածը տեսանյութում։ Կրթության ոլորտում ներգրաված սիրելի կանայք եւ աղջիկներ, ջերմորեն շնորհավորում եմ գարնանային այդ գեղեցիկ տոների կապակցությամբ։ Մեզ եւ ստաված ամենապատասխանատու գործերից մեկը՝ կրթել ու դաստիարակել մեր երկրին պիտանի սերունդներ։ Մեր ոլորտում նկատելի է դրական տեղաշարժ եւ դանախ եւ առաջ պետական քաղաքականության արդյունք է, բայց անգնահատելի է նաեւ մեր մասնագետների բարեխիղճ աշխատանքը։ Մաղթում եմ, որ յուրաքանչյուր տարի հպարտանալու ավելի շատ առիթներ ունենանք։ Կարողանանք սիրել ու փայփայել եւ նաեւ համապատասխան կրթություն տալ այն երեխաներին, ովքեր այսօր աշակերտի կարգավիճակում են իսկ տարիներ անց, մեր ազգային ավանդույթների պահպանողները, մեր ուժն ու ապագան են լինելու։ Սիրելի հայուհիներ, ձեզ եւս շնորհավորանքի ջերմ խոսքեր եմ փոխանցում մեր դպրոցի ողջ անձնակազմի ու իմ անունից։ Մաղթում առողջություն, կանացի երջանկություն եւ միայն հաջողություններ։ Թող հայ կնոջ աչքերում երբեք տխրություն ու թախից չլինի։ Երջանկություն ու բարօրություն եմ ցանկանում։ Վանաձորի 17-րդ դպրոցի տնօրեն Թամարա Սաղաթելյան։ Անահիտ Ավետյանն է 1996 թվականից աշխատում է Ալավերդու Ալիկ Պապոյանի անվան Գեղարվեստի դպրոցում որպես նկարչության դասատու։ Այս խաղաղ 20 տարիները ոչ մի աղերս չունեն այն ամենի հետ, ինչ տեսել է կինը մինչ նկարչության դասատու լինելը։ 1988-ին սկիզբ առած Արցախյան շարժման մասնակից է նա այս մասին համեստորեն լռում է, ասես ոչինչ չի եղել, ոչ մի դժվարություն չի տեսել։ Բայց նրան աչքերը մատնում են ուժեղ ու վստահ կնոջ դիմակի տակ առեղծվածային մի բան կա, որն այդպես էլ չբացահայտվեց։ Կնոջ ապրումներն ու զգացողությունները արտացոլված են նրա գործերում 1980 թվականին Վիլնյուսում, ապա 1981-ին Մոսկվայում մասնակցել է նկարչության ցուցահանդեսների, որտեղ ներկայացրել է իր հեղինակային աշխատանքները ու հասել մի շարք հաջողությունների։ Հիմա ավելի շատ տարված է դասավանդելով, իսկ նկարումը, երբ զգացմունքներն են խեղտում, երբ կարող է խոսել միայն վրցինը։ Ես նկարում եմ արևներ, արևների մեջ բավախող սիրուղ սրտեր, մեջ ալեկոցվող անցայրացիր սիրոցով է։ Ժամանակն ու անցած ճանապարհը կնոջ ու ուրիշ են դարձրել, աշխարհից ու մարդկանցից չի մեկուսացել, բայց ավելի ինքնամփոփ է դարձել։ Դա միանգամից նկատելի է նաև նրա բարությունն ու սերը այն մարդկանց նկատմամբ, ովքեր շրջապատում են իրեն։ Աշակերտներին շատ է սիրում առանձնացնել որևէ մեկին չկարողացավ, իսկ երբ առաջարկեցինք շնորհավորել կանանց տոների կապակցությամբ, Ավետյանը նախ գործընկեր կանանց, ապա բոլոր հայ մայրերին շնորհավորեց, մաղթանքն էլ մեկ կապակցությամբ արտաբերեց։ Թող ամեն ինչ ինչքան դժվարություն որ եղել է հետևում մնա։ Շնորհավորանք նաև Տրոյա Կրեդո գովազդային գործակալության կողմից աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու Մարզպետարանի
Խաղարկության արդյունքում կնոջը բաժին է հասնում Վանաձորի Վարդանանց 116 կոտորակ 1 հասցեում գործող Կահույքի սրահի կողմից տրամադրված 20,000 դրամաշողությամբ կտրոնը։ Շնորհավորանքից հետո կինն ու հյուրը լքում են դասասենյակը, որտեղ փոքրիկները ոչ միայն գունանկար ու գծանկար են սովորում, նաև ռազմահերենասիրական դաստիարակություն են ստանում պատերազմի մասնակից դասատուից, այդքան քաչ, բայց այդքան համեստ կնոջից։ Ես նկարիչ եմ, ու ես նկարում եմ տարիներ, ես նկարիչ եմ, նկարում եմ երազանքներ, բախտի գտնված կարծեսներ, երջանիկներ, երջանիկներ։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 12-րդ օրը, առջևում է ևս 18 օր ու նույնքան անակնկալ։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Միրավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Այս կազմակերպումը նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյանց սրահ, ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Crystal Pharmadent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Այսքան այս թողարկման համար հաճելի հանգստյան կիրակի եմ մաղթում, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։